Արթուր Ղազենյանը Վարգոնզոյի լրագրող Պեգովին նոյեմբերի 16-ի հարցակումից առաջ զվարթնոցում դիմավորելու մասին Նոեմբերի 16-ին Հայաստանի արևելյան սահմանին Ադրբեջանը հերթական սադրանքն իրականացրեց, որը 44-օրյա -որ պատերազմից հետո ամենամեծ բախումներ հայ-ադրբեջանական սահմանին Ադրբեջանը ռազմական սադրանքին զուգընթաց տեղեկատվական դաշտում էր։ Նաև պատերազմում եւ խիստ պատահական նոեմբերի 16-ի հարցակումից օրեր առաջ հայաստանը ժամանել Վարգոնզոյ լրագրող Սեմիոն Պեգովը, որը 44-օրյա պատերազմի ընթացքում էլ է մեծ արտոնություններ ստացել Արցախում եւ հայտնվում էր պատերազմի ամենաթեժ կետերում եւ ռազմավարական նշանակություն ունեցող տ լավ տեղեկություններ, որոնք առնվազն օգտվում են ադրբեջանական զինված ուժերին ធីրախավորելու դրանք եւ մյուս կողմից այլ հանրության շորժարում ստեղծում տպավորություն, թե անձամբ Պեգովը հայերիցել է շատ ուզում հաղթել եւ դրա համար պատրաստի անգամ կյանքը չխնայել Պեգովամենի նոյեմբերի 16-ի Արցախում էր Շուշիում ադրբեջանական ուժերի զդրանքի ընդհացումնա զբաղված էր Արցախի ԱԱԾ հատուկ նշանակության ուժերի զինծառայողների ծառայությունը տեսանեկարանանելով տեղորոշելով նրանց ծառայության վայրերը ցյուղական համանագոտում իսկ նոյեմբերի 16-ին ադրբեջանական հարցակման օրը ռուս լրագրողը հայտնվեց Սիսիանում Կրկին Պատրիազմի թշկետում մանրամասն ներկայացնելով հայկական զինվազողերի գործողությունները եւ անգամ ռազմական ըստիկանության ներկայությունը աշխատանքը Սիսիան քաղաքում իդեբ վարգոն աշგანიზությունների ընթացքում զբաղված էր Ռոբերտ Քոչարյանի եւ նրա ղեկավարած Հայաստան դաշինքի PR-ով իրականացնելով Exit Poll, Գաբրիելյանովի ռուսական ընկերությունը հայտարարել էր թե Հայաստան դաշինքը 41% ձայն կստանա իսկ Խաղաղաքացիական Պայմանագիրը 21, որը հեռու էր իրական պատկերից։ Նշենք որ համացանցում տարածված տեղեկությունների համաձայն Վարգոնզոյ լրագրող Սեմիոն Պեգովի հետ լավ հարաբերությունների մեջ է Քոչարյանի որդին Լևոն Քոչարյանը եւ պատկերն ավելի པարզ դարնում եպ տեղեկությունները տարածվեցին որ Սեմիոն Պեգովին Զվարթնոց Օթանովակայանուն դիմավորել է Հայաստան Դաշինքի падգամավոր Արթուր Ղազինյանը վերջինս civic.am-ի հետ զրույցում չհերքեց Պեգովին հանդիպելու մասին լուրը եւ այն համար էս պատահական ես չեմ դիմավորել ես գնացել էի մարդ դիմավորելու իրեն տեսապատահականoverlineվեցի ուրիշ ոչ մի բան ասաց Ղազ հասական պատասխան տվեց։ Պնդելով թե ուղակի ընդհանուր ցանոթ կար եւ այդպես ստացվեց հանդիպումը, իսկ թե ով էր այդ ընդհանուր ցանոթը Ղազինյանը չբացահայտեց։ Պահանջում ենք Փաշինյանից ներկայացնել ստորագրվելիք փաստաթղթի բովանդակությունը։ 5165 շարժումը հայտարարություն է տարածել, որում ասվում է. Պահանջում ենք Նիկոլ Փաշինյանից ներկայացնել ստորագրվելիք փաստաթղթի բովանդակությունը։ Հարգելի հայրենակիցներ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ իր ցեղանին դրված է Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջև համագեցման եւ համանազատման վերաբերյալ փաստաթուղթ, որի ぼվանդակությունը ղախնի է պահվում։ Փաստաթղթի վերաբերյալ կան հիմնավոր կասկածներ, որ Հայաստանի Հանրապետությունից թշնամու զիջվելու են կենսական տարածքներ, ռազմավարական կապուղիներ եւ բարձունքներ։ Իսկ ացախը ճանաչվելու է Ադրբեջանի մաս, մեր մտահոգություններն ավելանում են, քանի որ նշված փաստաթղթի ぼվանդակության բացահայտման ուղված խորհթարանական եւ Արտախորհրդարանական նախաձեռնությունները տապալվում են։ Համաձայն ՀՀ Սահմանադրության տարածքի փոփոխությանը վերաբերող հարցը լուծվում են բացառապես Հանրակրվեի միջոցով։ Համաձայն ՀՀ Գերագույն խորհրդի 1992 թվականի հուլիսի 8-ի որոշման Հայաստանի Հանրապետության համար անընդունելի է միջազգային կամ ներպետական ցանկացած փաստաթուղթ, որտեղ Լեռնային Ղարաբաղը նշված լինի Ադրբեջանի կազմում, ելնելով նշվածից պահանջում են Նիկոլ Փաշինյանից ներկայացնել իր նշած փաստաթղթի բովանդակությունը։ Պահանջում ենք ՀՀ ազգային ժողովից եւ ՀՀ նախագահից իրանց իրավասությունների սահմաններում բարձրացնել այս հարցը։ Տեղեկացնում ենք, որ 27 նոեմբերի 22-ին ժամը 14:00-ին հավաքվում ենք Հանրապետության հրապարակում ՀՀ կառավարության Շենքի դիմաց ներկայացնելու այս պահանջը։ Տեղում կներկայացնենք նաեւ հետագա գործողությունների ծրագիրը՝ հարգելի հայրենակիցներ, մեր պահանջը վերկուսակցական է։ Մենք սատարում ենք բոլոր այն ուժերին, որոնք այս պահին հանդես են գալիս նմանատիպ նախաձեռնություններով եւ կոչենքանում հետեվել մեր օրինակի ինցած դնել կուսակցական դրոշները եւ միավորվել այս պահանջ փաստաթղթի շուրջ։ Գիտուրի արդյունքից որտեղ մերոնք հանդիպում են Ուկրաինայի շատ ուժեղ հավաքականի դեմ, մերոնց արած ելեմ կրկնում հերոսություն է, իսկ այս օրերին մեր Եփեմնի առաջատար Լևոն Արունյանը, որը կարծում եմ որ պետք է թիմի չ չතරվեր քաղաքական խաղերին իմ համոզմամբ ինդաստանի կալկաթա քաղաքում մի քանի ջայել հնդիկի հետ արջուն գուկեշ կին հարիկադրոնովալի ամերիկացի սիմսեմ շենկլենդ լիկուանգլեմ բրանանտա արակ եւ կայծակնային մրցաշարը ինչ որ մասնակցում բայց ելեմ գրկնում պետք է որիններ տղաների գողքին հիմա բուն թեմայի մասին այսօրվա ուղիղ եթերս վերնագրել եմ դիմակա զերծում ուրեմն մի քանի օր առաջ համացանցում աչքովս ընկավ, չգիտեմ, բլոգեր են ասում, թե լրագրող են ասում, նաերի հոխիկյանը գնացել էր անգեգակոտ, գնացել էր իր հայրենի գյուղ եւ ճանապարհներ նկարում են ճանապարհը որ որ կառավարությունը ասֆալտապատում է տասնյակ տասնյակ տարիներից հետո։ Վերջին անգամ մեկ անգամ ես գրել եմ վարչապետին ողվասնամակից մեջ, որ Անգեակոցի ճանապարհը վերանորոգվել է վերջին անգամ, երբ Լեոնիդ Իլիիչ Բրեժเนվը դեռ երկասարդ թվայր։ Հիմա գնացել է նաերի հոգեքյան հանդիպել անգեակոցիների հետ ճանապարհն նկարել, որ ընդվորում ցույց է տվել մի փոքրիկ դրվակ անգեակոցիների հետ հանդիպումից, ցույց չի տվել, թե Մկրչյան Վենտրուշը ինչ է ասել իրան, ինքը երբ նախին նախագահների մասին հարց է ուղղել։ Ընդհանրապես մի փոքրիկ դրվակ Ղատանեսյան Գագիկի հետ հարցազրույցից, այն Գագիկի ումտունը ժամանակին մնացել է Անդրանիկը դերամասնել կան դրա դառնամ ողի ու եթերով ուրեմն այս նայերին ի՞նչ ասում ասումա ճես ճանապարը վերանորոգում են ոչ թե նախիջևանի սահման հեսա ստերը հերթով հերթով ստեր կբաց այդենք ասենք որպիսի ճանապար դա ճանապար չէ միջանց կան ընդհանուր միջանց միջանց բառն աշշտան Ուսմա երկու փոքր գյուղ ανταմենն էս ճանապարով սпасարկվել։ Մի քանի տասնյակ ընտանիքներ։ Ես նաիրի Հոգիկյանին այսօր ասացի, մեր M2 ճանապարի վրան Գյագոթի խաշմերկուն, որ նախ այդ ենթաշրջանը ճանապարը սпасարկում է 4 գյուղի՝ Անգեգակոտ, Շաղատ, որոնց Սիսյանի շրջանի նախին 4 ամենամեծ գյուղերից երկուսն են Բալակ եւ Բարձրավան։ Ջանապարհը այս բայն վերանորոգվում է ոչ թե Շաղաթի խաչմերուկ, ոչ թե Շաղաթի мост եւ դեպի վերև դեպի Շաղաթի դպրոց տանող այդ հատվածը։ Իսկ այդ հատվածից ոչ թե Նախիջևանի սահման, սիրելի հայնակիցների դեր Ենք, ես գիտեի մոտ 20 ինքն ասես նայերին 16 լավ 18-ը сиրել էր 16 կիլոմետր, բայց այդ 16 կիլոմետրից 1 մետր անգամ ոչ գծագրի նախածի մեջ կա, ոչ էլ վերանորոգված է։ Ինքն վերան ասում է, Ինքնասում, այդ ճանապարհը սարկում են տան թուրքին կամ թուրքերը գան, կամ եթե թուրքերը գալ ու լինեն պետի անպայման ասֆալտ լինի դրանց ոտերի տակ, մի խոսքով։ Ինչո համ հանդարադարնում նայերի հոխիկյանին, որտեղ մի քանի անգամ աշխովս ընկելա ու ինքը մի այն տարածման ստեր ու այնտեղ որը իշխանություններին փախարակող այդ ստերի ցերկունել առնջվելա ինձ հիմա կասեմ այդ ամենի մասին հերթով ուրեմն այս ամսին իշխանասարի հիմնական դպրոցում շախմատյուս չեմ աշխատում գրել են Facebook-յան էջերում ինքնեն որ թուրքերը գրակում են գրակոսները ա լսում ես էլ ուղիղ եթերով ու civic եը ինչ մին հարցազրույցում ասացի որ եթե իշխանասարանում մի ձայն լսվելա գյուղի մասին ախոսքը դա եղելա դպրոցական զանգի ձան, ձայնը դրանից ողջ ժամանակած ազգային ժողովի աջակցամարներ Նարեկ Խարամանյանը Արմեն Խաչատիրյանը Սյունիքի մարզից ծնտրված Սյունած Երկիր Թերթի խմբագիր Սամվել Ալեքսյանը եւ փոխխարչապետ իգրան Ավինյանը գնացել էին Սևրիջ Սեվլիջի մոտ նկարվել են ամբողջ-ամբողջ հ<li>տեսարանները ոմ էս նույն գրեց որ նայրին մենակ ինքը չէ, դեն հայերազ Սողոռաբյանն էл որ էս գազի գազի լճի մոտ են։ Դե իրանք գազի գազագրի հետ սեր են, դրա համար գազի անուն են տալի ամենཐատ, այդ մարտիկը նկարվել էին sev լճի ֆոնին, ոնց որ ամբողջությամբ sev լիճներ ու sev լճի կողմին կողքը այդտեղ այն ադրբեջանցիներ չեն Yerevan-ում։ Եսին Facebook-յան էջում գրեցի որ նայրի օխիկյան ներողություն խնդրի եւ այդ գրառումը տան։ Ինքը չհանես, ներողություն չխնդրես։ Էնտոններ որտեղ նամ հերթական սուտնա տարածում իմ իմ բնակավայրի իմ հայրենիքի մասին այսօր նստած գործայինքանում դե ղիրակի օրը տեսա N2 մայրուղու վրա Մารինկա Խաչատրյանի հետ էսի են աստիճանյան ներննել որ Մารինկա Խաչատրյանին իրանց հետ տանում են որ այնտեղ ճղճղա ոնց որ այսօր ինչ չէին ողնում 5-6 հոգով իմ ասելիկն ասեի ներողություն որեն ի՞նչ ասեմ ասումա ասում, ինչ խոսում ա 19-ից հետոյի ասում։ Ուրեմն բաթաբադ լիշկա էս նախիջևանի նախիջևանի դեսարժան վայրերից, հա։ Մինչև էտեղ ասֆալտապատել են, մինչև ոնց որ իրենց ճարմանից ծեր, մինչև Բիչենեկի Լեռնոսկ ու ասֆալտապատել են վերանորոգել 2014 թվականին։ Ինքը իր լայվերը, եթե հավես ունեք, եթե չեք nervանանա, մտ, մտեք, մտեք, նայեք, ասումա որ 19 թվականին, չգիտեմ, ինչ տամօռնի են սարկերին, չեն սարկել, իրանց խնդիրնա, իրանց մեղքը իրանց գլուխը տված։ Ես էլ ասում եմ, ախտեր ջան, ինչի՞ս խանգարում իմ գյուղի ճանապարհին, ինչի՞ս թողնում։ Բարոյականն իմ գյուղի ճանապարհը վերանորոգումա։ Խոսք կա տվել անցյալ անցաստար, տարի, անցյալ տարի պանդեմիան խանգարեց, հետո պատերազմը խանգարեց, ցավոք, ծրտի է տարի կառավարության ծրագրի մեջ կցել ուրուք, են այդ մարտիկ վերանորոգում են, ըndվորը մտին են վերանորոգում։ Ուզում եմ ինչի է խանգարում, ինչի է սուտ խոսում, սուտ լուրեր տարածում։ Պատերազմից խոսք կենգավ ինքնց այդ Էդմարին կաներ, Խաչատрян, մեկ էլ Արտուրանունով մի տղակար հաղթանդամ, այն որ անընդհատ խանգարում էր կամած խոսա ինչես ասում ասում պատերազմել է տենցեվ ես պատերազմին եմ մասնակցել չգիտեմ այդ մարինկան էր ասեմ հիմա ասում ես չեմ ասել ինչեվ նախիչեվանի սահման ասում եմ ախպեր դու ասել ես դու ասում ես սա ճանապար որը որ 8 կիլոմետր անդամենես դարwał ծրագրում ինչես խանգարում ինչես եկել իմ